Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Զարուհի Բաթոյանի կողմից ներկայացված ընտանիքում բռնության կանխարգելման, ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության եւ ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագծերի փաթաթը քննադատության արժանացել ազգային ժողովի աշխատակազմի փորձագիտական եւ վերլուծական վարչության կողմից։ Նախ նշենք, որ Բաթոյանը Սոնա Ղազարյանի եւ Ծովինան Վարդանյանի հետ միասին ներկայացրած նախագծում առաջարկում է ամրագրել զուգընկեր հասկացությունը։ Հիմնավորման մեջ նշվում է, որ զուգընկեր հասկացությունը օրենքով սահմանված չէ եւ օրենքի գործողության շրջանակից դուրս է մնում հաճախ ընտանեկան բռնության սուբյեկտ հանդիսացող անձը, ընդ որում բռնությունը գործադրվում է զուգընկերոջ նկատմամբ վերահսկողություն, ուժ, իշխանություն եւ ազդեցություն կիրառելու նպատակով, ինչը ըստ պատգամավորների հնարավոր չէ լինի, եթե բռնության ենթարկված զուգընկեր հանդիսացող անձը ելնելով հաստատված հարաբերությունների բնույթից, որը կարող է լինել մտերիմ, ընկերական կամ սեռական, չունենալ որոշակի կախվածություն բռնություն գործադրած անձից։ Այսպիսով նախագծում ազգային ժողովի փորձագիտական եւ վերլուծական վարչությունը մի շարք քննություններ հայտնաբերել, օրինակ նախագծում ֆիզիկական բռնության վերաբերյալ նշում կատարելիս կիրառվում են անձի կամքին հակառակ եւ բռնի հասկացությունները, որոնք ըստ վարչության պետք է փոփոխության ենթարկվեն եւ չկիրառվեն։ Առհասարակ վարչությունը հանգել այն եզրակացության, որ նախագծով նախատեսված կարգավորումները կարող են խնդրահարույց լինել իրավական որոշակիության սկզբունքի տեսանկյունից։ Նաեւ նշվում է, թե նախագծում բազմաթիվ դերություններ են հայտնաբերվել, սակայն ոչ այնքան խորը ուսումնասիրության արդյունքում, և եկել են այն եզրակացության, որ թերությունները շատ ավելին են։